Նորից։ Ուրեմն, այս բանի համայնքի ղեկավարը մի քիչ առողջության պատճառով սիստեման հեռաստանում։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Քաջարան համայնքի ավագանու 6-րդ նստաշրջանի 2025 թվականի մայիսի 8-ի նիստի օրակարգը հաստատելու մասին։ Ուրեմն օրակարգը ձեզ բաժանված է, ովքեր են կողմ օրակարգը հաստատել։ Դեմ ձեռնպահ չկա։ Ուրեմն առաջի հարցը օրակարգի փոխադրամիջոցների գույքահարկի արտոնություն սահմանելու մասին։ Զեկուցող Մարիա Հակոբյան։ Ողջունում եմ ձեզ, հարգելի ավագանիներ, ձեզ եմ ներկայացնում փոխադրամիջոցների գույքահարկի արտոնություն սահմանելու մասին որոշման նախագիծ, ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 42-րդ կետով, Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքի 245-րդ հոդվածի երկրորդ մասով, հաշվի առնելով քաղաքացի Հայրապետ Շահենի Թորոսյանի հունվարի 31-ի դիմումը և սոցիալական կարգավիճակը, համայնքի ղեկավարի առաջարկությունը սահմանել փոխադրամիջոցների արտոնություն Սյունիքի մարզի Քաջարան համայնքի Քաջարան քաղաքի Բակունց փողոցի 4 շենքի երկրորդ բնակարանի հասցեում հաշվառված հետևյալ փոխադրամիջոցների նկատմամբ։ Mercedes-Benz մակնիշի փոխադրամիջոցի համար ընդհանուր 552 855 ՀՀ դրամ գումարի չափով, որից մայր գումարը 462 250, սա 2021-ից մինչև 25 թվականը ներառյալ գույքահարկի պարտքի չափն է, և տուժը 90 605 դրամ, և երկրորդ մեքենան Opel Vectra մակնիշին, որը ընդհանուր գումարը կազմում է 47 218 դրամ, որից մայր գումարը 39 635, տուժը 7583։ Հայրապետ Թորոսյանը ինքը առաջի կարգի հաշմանդամ է, 44-օրյա պատերազմի մասնակից է, քանի որ ոչ մի վճարման միջոց չունի, դիմել է համայնքի ղեկավարին և արտոնություն է խնդրել։ Դե մեր նախագծի ներկայացմամբ ձեզ երկրորդ կետը մենք սահմանում ենք այսպես, որ արտոնության դեպքում Հայրապետ Թորոսյանը պետք է մինչև մայիսի վերջը Քաջարան համայնքից հանի իր մեքենաները, հաշվառումը հանի, տան տեղափոխի այլ համայնք։ Սույն որոշումը ուժի մեջ է մտնում անձի պատշաճ կերպով իրազեկելու հաջորդ օրվանից։ Խնդրում եմ տալ ձեր դիրքորոշումը։ Հարցեր կա, եթե հարցեր չկան։ Եթե հարցեր չկան, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, դեմ չկա։ Անցնենք երկրորդ հարցին։ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Քաջարան համայնքի ավագանու 6-րդ նստաշրջանի հերթական նիստի գումարման օրը սահմանելու մասին։ 6-րդի վերջին նիստն է, չէ՞, երևի։ Այո, այս։ Վերջին։ Ողջունում եմ բոլորիդ, հարգելի ավագանիներ, ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության 62-րդ հոդվածի դրույթների պահանջով, պետք է սահմանենք 6-րդ նստաշրջանի հերթական վերջին նիստը, որը որ օրենքով հունիսի վերջին չորեքշաբթին է, մինչ այդ նույնպես կարող ենք սահմանել, բայց հունիսի վերջին չորեքշաբթին հունիսի 25-ն է, եթե դեմ չեք, չեք առարկում, հունիսի 25-ին սահմանենք։ Ժամը 15:00։ Ուրիշ։ Հունիսի 25, ժամը 15:00։ Հունիսի Եթե ուրիշ առաջարկություններ չկա, խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ։ Չորեքշաբթի։ Դեմ, ձեռնպահ չկա։ Շնորհակալություն այսօրվա համար։ Բոլորիդ շնորհակալ եմ։